Ուրեմն ես ձեզ առաջինը ասեմ, Արցախ մեկնելու համար առաջի 5 տարբերակը մեկնում ենք սահմանները պաշտպանելու համար մեր հայ զինվորներին, որպեսի օգտակար լինենք, որպեսի օգտակար լինենք սահմանները ամուր լինելու կապակցությամբ։ Այդ հղի չարությունը որտեղից է ձեր մեջ։ Ինչի՞ է այդքան չար։ Դուք ոնց եք ներկայացնում, դուք ոնց եք ներկայացնում մշակույթին, չէ՞։ Չարությունը լցված է ձեր մեջ, այդ ձեր երեխան հարմար է։ Ոստի ուրեմն ուսանողը։ Խնդրում եմ երկու կողմերին հանդիպել պահելու կապակցությամբ։ Երկրորդ տարբերակը Արցախ մեկնողը պետք է գնա հանգստանալու։ Մեկ չանգեմ, որ ես դեմիք քեք չարությամբ լցված դուք։ Ես ապշում, ինչ են հղի ինձնից, Արտակ ջան։ Այս մարդիկ խեն ինձնից հղի։ Ես զարմացել եմ, ամեն Արտակ դու դու ես, ոչ քան Տիկին Մարինա, մի անգամ քո պատասխանի, թող եմ Մարինա ավելի քիչ։ Չէ, ես չեմ պատասխանում, ես լավագույն գոտիներից մեկը Արցախ աշխարհն է։ Երրորդ տարբերակը ներդնում այն կարգավիճակով, ովքեր ուզում են ներդնել Արցախը ՏՀ համարը։ Պետք է գնալ ներդնում անել եւ օգտակար լինել։ Չորրորդ տարբերակը հաղթանակների Մայսինյան եւ մնացած մյուս արի ասեմ ես չեմ վիրավոր, ասեմ որ դու աշակերտ ես, Ատիկի, իմ ասում է կենտրոնը արդեն 2 տարի է գործում է, եւ աշակերտներին, որ հիմա ես կանչեմ այստեղ, այնպես կկարդամ, որ նրանց արդեն քաղաքը գիտի, դես ով գիտի, ես չեմ ասում դես ով գիտի։ Մնացած մյուս տարբերակների լավ միջոցառումների համար միայն կարող եք այնտեղ մասնակցել։ Հրամանատարն եք։ Իա, իրո՞ք։ Այո։ Ասելիք չունենք, որ 5-րդ տարբերակը ուտել խմելու համար կարելի է գնալ Արցախ աշխարհ։ Ես շատ վատ եմ դու աշակերտներ։ Ես 2 տարի ասում եմ կենտրոն ունեմ եւ լուսաբ եւ մանկատներ եմ գնել, ծերանոցներ եմ գնել եւ ամենը գնում եք։ Այդ չարությամբ քեք հղը ես չեմ հասկանում։ Այդ հղի չարությունը որտեղից է ձեր։ Որ գերագույն հրամանատարն եք։ Իա, իրո՞ք։ Այո։ Ասելիք չունենք, որ ուտի։ 5-րդ տարբերակը չեմ ընդունում, ինչ որ մեկը իր աշխախմբերով գնա Արցախ աշխարհում այս թեժ վիճակում դիվերսիոն գործողությունների ընթացքում լցված դուք։ Ես ապշում, ինչ են հղի ինձնից, Արտակ ջան։ Այս մարդիկ խեն ինձնից հղի։ Լում կրակոցների տակ գնա հեղաշրջում անի։ Ես դա հավատանություն եմ համարում։ Եվ ես համարում եմ այդ ամենը, եթե այդ նպատակն է տեղի ունեցել, ճիշտ են արել։ Ասելու բան չունեմ էլ ձեզ։ Ասելու բան չունեմ, նրանք զգուշացված են եղել, որ հեղաշրջման փորձի կատարմամբ դա չի տեղի ունենալու։ Երբևիցե չփորձեք գալ Արցախում այս պահին պատերազմական պայմաններում։ Հիմա պաշտպանության նախարարը կմոտենա, հարցեր տվեք։ Դուք երկրի գլխավոր գերագույն հրամանատարն եք։ Իա, իրո՞ք։ Այո։ Ասելիք չունենք, որ ուշի արա։ Որովհետև ես խնդրի չունեմ այս երկրում, բացի ժողովրդավարությունից։ Ինքը միևնույնն է չի ընդունում, որ հայոյում են Սերժ Սարգսյանին, հատկապես ազատամարտիկները։ Սերժ Սարգսյանը դրոշ է, հրամանատար է, հող ու ջուր է։ Բայց դու ամենուր չես տենում նախագահին, որ դու քեզ իրավունք վերապահես։ Հայոյել Սերժ Սարգսյանին նշանակում է կրվի ժամանակ զենքերը վայր դնելու, հանձնվել։ Իրենքի վերջով Սերժ Սարգսյանի հրամանատարության տակ են կրվել, պարոն Մովսիսյանը փաստեր ունի։ Չեմ իմանում, մի որոշ մասը մի քիչ կորը պատասելա կամ ինչ-որ մի վատ վիճակում են կամ ինչ-որ սովորացնում են։ Ինքն ազատամարտիկներին կոչի անում համբերություն եւ հանդարտություն, եթե դժվարություն ունեն հասկանալու, թե ճիշտը որն է, պարոն Մովսիսյանը պատրաստ է հասկացնել։ 190 ԽՊՄ, 87-70 դե 60 է դա։ Ինչքան ուզես ենք հայաստանի քաղաքացու հետ։ Այ ոչխար դեմ բոլոր։ Իսկականից կարող է ոչխարը եղել անպատվողը այդ մարդուն։ Ինչու հանրապետականը չի պահանջում Գորիկ Հակոբյանի հրաժարականը, Սուքիա Սավետիսյանը հարցը չի հասկանում, ինչու պիտի պահանջեն։ Ինձ համար անհասկանալի է, որ ցանկացած քաղաքացի։ Հաջողություն ձեզ։ Ես ապշում, ինչ են հղի ինձնից, Արտակ ջան։ Այս մարդիկ խեն ինձնից հղի։ Ես զարմացել եմ, ամեն Արտակ դու դու ես, խոսքն է Տիկին Մարինա, մի անգամ քո պատասխանին, թող եմ Մարինա ավելի քիչ։ Չէ, ես չեմ պատասխանում, ես ուզում եմ այս փողոց այն ակարդակից